Ստորագրել ենք համագործակցության հուշագիր Coca-Cola ընկերության հետ, համատեղ լաբորատորիա ստեղծելու, կրթական լրացուցիչ կրթության ծրագրեր ներդնելու մասին։ Այդ ծրագրի նպատակն է վիդեո խաղերի ոլորտում տալ գիտելիքներ ուսանողներին, ոչ միայն ԵՊՀ-ի, այլ նաև Հայաստանի Հանրապետության այլ գոհերի ուսանողների, ստեղծել լաբորատոր միջավայր, տալ հնարավորություն համապատասխան խմբեր կազմելու և ձևավորվելու թիմեր ու այդ տիպի ծրագրային ապահովմամբ վիդեոխաղեր ստեղծելու, որ գուցե հետագայում դրանք ավելի մեծանան, դառնան ինքնուրույն ընկերություններ, լաբորատորիաներ, ստարտափ թիմեր։ Բիզնեսի և պետական համակարգի համագործակցությունը շատ կարևոր է բոլոր երկրներում և բոլոր ոլորտներում, հատկապես դա կարևոր է կրթության ոլորտում, քանզի որակյալ կրթությունը հենց նախապայման է զարգացած տնտեսության, ուժեղ կադրերի, ուժեղ մասնագետների։ Մեր ընկերությունը, հանդիսանալով խոշոր գործատու, իր առաքելությունն է համարում տեղական կրթության ոլորտի զարգացումը և համագործակցումը Հայաստանի լավագույն բուհերից մեկի Երևանի պետական համալսարանի հետ մեծապես աջակցում են մեզ հասնելու այդ մեր նպատակին։ Այսօր մենք սկսում ենք նոր համագործակցություն Երևանի պետական համալսարանի և Coca-Cola Armenia ընկերության հետ, որի նպատակն է ստեղծել նոր հարթակ երիտասարդների համար, որոնք շատ են սիրում զբաղվում խաղերի և վիրտուալ իրականության և ծրագրավորման գործիքակազմով, բայց չունեն հնարավորություն համակարգված դա առաջ տանել, հասնել մինչև վերջնական հատրանքի և ինչու՞ չէ նույնիսկ վաճառքի փուլին։ Հարթակ ուսանողներին հնարավորություն է տալու անցնել դասընթացներ, դասընթացները դասավանդվելու են ոլորտի մասնագետների, պրոֆեսիոնալների կողմից, ներգրավելու են նաև արտասահմանից մասնագետներ, հենց տեսախաղերի ստեղծման, առաջխաղացման և հարակից ոլորտների մասնագետներ, ինչպես նաև դասավանդությանը մասնակցելու են ԵՊՀ-ի դասախոսները և Coca-Cola Hellenic Bottling Company Armenia աշխատակիցները, ուղեկավար կազմը ավելի շատ։ Հարթակը բաց կլինի նաև այլ բուհերի ուսանողների համար, կստեղծվի միջավայր, որտեղ շնորհալի ձգտում ունեցող երիտասարդները կփորձեն համագործակցել իրենց նման այլ երիտասարդների հետ, թեկուզ և տարբեր մասնագիտության։ Արդյունքում կստեղծվի նոր պրոդուկտ, կամ չի ստեղծվի նոր պրոդուկտ, այլ կստեղծվեն նոր կարողություններ մասնակից ուսանողների համար, որը նույնպես շատ կարևոր է թե համալսարանի, թե երկրի համար։ Մեզ համար շատ կարևոր է, որպեսզի երիտասարդները հնարավորություն ունենան մասնավորապես տեսախաղերի զարգացման հարթակում այն գիտելիքները, հա, ձեռք բերեն, որը նրանց հնարավորություն կտա ավելի զարգացնել, ինչու նաև հետագայում երևի թե այդ տեսախաղերը վաճառել, ավելի մեծ կազմակերպություններ ստեղծել, ինքնազբաղվածությամբ զբաղվել, որը նաև երևի կարծում եմ յուրաքանչյուր երկրի գրավականն է զարգացման։ Ոչ մեկի համար գաղտնիք չի, թե ՏՏ ոլորտն ինչ մեծ կարևորություն ունի ամբողջ աշխարհում և նամանավանդ Հայաստանում, իսկ ինչու է ընտրվել հենց տեսախաղերի, այդ վիդեոգեյմերի ոլորտը, կասեմ, որ տեսախաղերի շուկան ամենադինամիկ շուկաներից է աշխարհում, հա, այս պայդրությամբ հասել է $160 միլիարդ ինդուստրիայի ամբողջ աշխարհով, այս կովիդի պայմաններում նամանավանդ իր աճը էլ ավելի արագացավ, ու մեր խորին համոզմամբ Հայաստանը և իր երիտասարդությունը մեծ հնարավորություններ ունեն հենց տեսախաղերի ոլորտում մեծ ձեռքբերումներ ունենալու, ամբողջ դասընթացը անվճար լինելու, նաև ԵՊՀ-ի կողմից էլ տրամադրվել է լսարաններ, մասնագետներ և այլն, մինչև դա կդառնա շուկայական դրանք։ Coca-Cola ընկերությունը ընդհանրապես ամբողջ աշխարհում և Հայաստանում կարևորում է, հա, ներդրումը երիտասարդների զարգացման ուղղություններով։
Մասնավորապես 2018 թվականից մենք Հայաստանում մեկնարկել ենք երիտասարդների զարգացում ծրագիրը, որը հնարավորություն է տվել տարբեր երիտասարդներին վերապատրաստվելու կյանքի եւ բիզնես հմտություններին։ Շատ կարեւոր է, որպեսզի իրենք կարողանան իրենց ինքնակենսագրությունը գրել, ինչպես կարողանան իրենց գործատուին գտնել, ինչպես կարողանան ավելի զարգացնել իրենց թե ինքնազբաղվածությունը, թե պոտենցիալ ինչ-որ աշխատատեղ, որը հնարություն իրենց կտա զարգանալու եւ աշխատելու։ Իսկ բիզնես հմտությունների հետ կապված միանշանակ մենք են կազմակերպությունն ենք որպես Coca-Cola, որը կարող է շատ պրակտիկ գիտելիք տա երիտասարդներին, որպեսզի իրենք կարողանան սկսած շուկայագիտությունից, բիզնեսից եւ այլ ոլորտներից ավելի մասնագիտացված լինեն։ Եվ իհարկե կարող են նույնպես հնարություն ունենալ մեզ հետ աշխատելու։ Արդեն հայտ լրացնելու արցանց տարբերակը գործում է Երևանից, պլանավորվում է առաջի խումբը հավաքել մինչև մարտի 1-ը եւ հավանաբար մարտի առաջի կամ երկրորդ շաբաթից կսկսեն դասթասները, շատ կարճ 3 ամսվա այսպես շատ արագացված դասթասներ են, հետո ստացված գիտելիքներով եւ հմտությունով փորձե արվելու հիմնական գործին անցնել, այսինքն պատրաստել կամ նախապատրաստական փուլ բերել որոշակի արդյունք խաղ կամ ծրագիր։ Շատ են կարևորում բիզնեսի եւ կրթական ոլորտի համագործակցությունը։ Մենք մեծապես աջակցել ենք երիտասարդներին զարգացնելու իրենց հմտությունները որպես հիմք, որակյալ աշխատուժի հետագայում մեր համար, եւ մեր երիտասարդների զարգացման ծրագիրը, որը շարունակական բնույթ ունի, հենց ուղղված է այդ առաքելությանը։ ԵՊՀ-ն փորձում է բազմազանացնել իր կրթական ծառայությունները, սա ինքը մեր մագիստրոսական կամ բակալավրիական ծրագիր չի, այլ լրացուցիչ կրթության ձևաչափով է ենթադրվում կազմակերպել, եւ նման ծրագրեր IT ոլորտի այլ ընկերությունների հետ եւս կան, ու նրանք շարունակում են շատանալ ու բազմազանացնել ԵՊՀ-ի տրված կրթությունը։